Անդրային ռադիոյի եթերում Վերնատուն մշակութային ծրագիրն է, ձեզ հետ Մերի Մուսինյանը, բարի օր սիրելի ունկնդիրներ։ Վաթսունականների Երևանի գրական մթնոլորտի մարդիկ հրաշալի հիշում են մի պայծառ անուն՝ Տանյա Հովհաննիսյան։ Նա այնքան տարբեր, այնքան անսպասելի եւ միաժամանակ այնքան ներդաշնակ։ Տանյան բոլոր հավաքների ինտրիգներ, կայծը, կրակը, որը մի պահի ասես մարելով մոխրանում էր հաջորդ իսկ վայրկյանին անսպասելիորեն բոլորին առնում իր բոցերի մեջ։ Տանյան անսովոր կին էր, միշտ հետաքրքիր, անսահման բարի, միաժամանակ ըմբոստ ու խեղճ, միաժամանակ թշվառ ու երջանիկ եւ միշտ բանաստեղծական։ Տանյա Հովհաննիսյանը ծնվել է 1947 թվականին, երբեմնի Ախուրյան, այսօր արդեն Շիրակի մարզի Այգաբաց գյուղում։ 1960-ականների վերջին նա ընդունվել է Երևանի պետական համալսարանի բանասիրության ֆակուլտետ։ Նրա բանաստեղծական առաջին շարքերը տպագրվել են հենց այդ տարիների գրական մամուլում ու անմիջապես արժանացել ուշադրության։ Նրան ճանաչողները միակարծիք են. Տանյայի բանաստեղծական աշխարհն ուրիշ էր։ Գյուղից քաղաք եկած աղջիկը իր անկեղծության շնորհիվ հայ ժամանակակից գրականություն բոլորովին մի այլ թարմություն էր բերել, որ նման էր թղթե մի վարդի, պատուհանին դրված, գրեթե աննկատ, սակայն իրական ու շնչող։ Կոպիտ պոեզիա, թղթե վարդ։ Իմ պատուհանին դու միշտ կաս թղթե կոշ ծաղիկ ձեռքով պատրաստված, և բոլորը տեսնում են, որ դու թղթից ես ու կոշտ, անճարակ սարքած, ես չեմ ամաչում, ուրիշներն ամաչում են այդպիսի ծաղկի համար իրենց պատուհանին, իմ պատուհանին դու միշտ կաս թղթե կոշ ծաղիկ, դրանով պարզ երևում է իմ վառ սերը բոլոր ծաղիկների հանդեպ, որոնք առմիշտ բացակա են այստեղ, դրանով ակնհայտ է իմ վառ ցանկությունը, մեկընդմիշտ իմ կանչը, կենթանի ու բուրող վարդը դեպի, ուրիշներն ամաչում են, ես չեմ ամաչում, որ ցանկությունս այդպես կոշտ է երևում պատուհանիս, ես միայն սաստիկ պիտի ամաչեի ու տխրեի, թե չունենայի պատկերը ծաղկի բնավ, թե ցանկությունս իսպար կորսվեր այդ ծաղկի տեսքով անհետ, գիտեք ինչ, դուք հենց նրանք եք, որ չեն նվիրում ինձ բուրող վարդեր, իսկ ես ձեզ հակառակ ահա գովում եմ հենց իմ թղթե վարդը, կոպիտ պոեզիան, որ զարդարում է իրոք իմ կյանքը, այն իմ ճարտարությունն է, սերս ապրեցնելու արմիշտ, այն իմ ճարտարությունն է, ցանկությունս վեր պարզելու արմիշտ, այն իմ ձեռքն է, չեղած տեղը զարդարում է պատուհանս արմիշտ, այն իմ սիրտն է, որ միշտ ծաղիկ է տալիս, ես սիրում եմ իմ ճարտար ձեռքը, որ միշտ պատրաստում է վարդ, ես սիրում եմ իմ ճարտար սիրտը, որ միշտ երազում է կյանք։ Ձերքիս նրա գրքերն են, ընդամենը երկուսը, մեկը հրաբխի ծաղիկը, որ լույս է տեսել իր կենթանության օրոք, մյուսը բաց հրապարակը, որ տպագրվեց արդեն 1990 թվականին, երբ Տանյան արդեն հրաժեշտ էր տվել իր երկրային կյանքին, 88-ի դաժան երկրաշարժը ընդհատեց նրա կյանքը։ Երկու փոքրիկ ժողովածուներ, արտաքինից Տանյայի կյանքի պես անշուք մի տեսակ կիսատ առանց նախաբան ու վերջաբանի, սակայն չքնաղ բովանդակությամբ, ասիլիքի ազնվությամբ, զգացմունքային խորությամբ, հենց այնպիսին, ինչպիսին Տանյան էր։ Տանյայի ստեղծագործությունների երկրպագուների բանակն այսօր վստահաբար օրեցօր մեծանում է, այնուամենայնիվ նրա մասին քիչ է գրվել ու խոսվել։ Փառք Աստծո, կան նրա ժամանակակիցները, որոնք ոչ միայն Տանյայի կյանքի ու կենսագրության փաստերն են հիշողության մեջ արխիվացրել, այլև Տանյայի մարդկային կերպարը։ Ես զրուցեցի նրա ընկերներից երկուսի՝ գրող բանաստեղծ Վառլեն Ալեքսանյանի ու լրագրող Սուսաննա Մարտիրոսյանի հետ։ Ես նախ ճանաչում եմ Տանյա Հովհաննիսյան աղջկան,
Հետո նոր ինձ համար Տանյա Հովհաննիսյանը բանաստեղծի որպես այդպիսին հայտնագործություն եղավ, որտեղ ավելի վաղ 70-ականի սկզբներին այդ ժամանակվանից իմ մի ընկերոջ հետ կապված, որի ընկերուհին Տանյա հետ նույն սենյակում էր ապրում Գոհարի հետ, ծանոթացան Տանյա Հովհաննիսյանի հետ։ Եվ հետո առիթ վիճակվեց, որ մի փոքրիկ սենյակ վարձեմ սեփական տան բակում, երկու անջատ-անջատ դեմ դիմաց տնակներ կային, կիսափայտաշենք, որտեղ դեմ դիմաց հայտնվեցին կեսու Տանյան։ Եվ այսպես որոշ ժամանակ առաջվեցինք դեմ դիմաց իրար հետ։ Ես հարցնում եմ Վառլեն Ալեքսանյանին, թե արդյոք ուսանողության տարիների հենց սկզբից ընկերները գիտեին, որ Տանյան գրում է։ Տանյան գրելու մասին այդ տարիներին երբեք չի խոսել։ Եվ հանկարծ Տանյայի այս գիրքը, որ տպագրվել է 90 թվականին, դրանից երևի մի 6-7 տարի առաջ ես պարզապես տեղեկացա, որ Տանյան գրում է։ Շատ անսպասելի էր, որ Տանյային ինչ որ իմաստով ես գիտեի ավելի գրականաբերձ որպես աղջիկ, բայց հետո զարմանալիորեն եւ հաճելիորեն Տանյան հանկարծ ներկայացավ իր ստեղծագործությունները։ Անմիջական էին, շատ անմիջական, մարդկայնորեն հրապուրիչ, ապրված կյանքի, բայց նաեւ Տանյային շատ նման, ինչ որ իմաստով, դրական իմաստով ընդունեք, էքսցենտրիկ բառը, Տանյային իհարկե շատ նման։ Եվ ոչ այն մեր կարդացած քարակուսի բանաստեղծությունների օրինակով։ Ինքը կարողացավ լուծել իր ինքնուրույն ձեռագրի, իր մտածողությունը ավելի պարզ շարադրելու, քան նախքին ձևերն էին պահանջում։ 60-ական թվականներին արդեն կոտրվել էին, արդեն այդ կռիվը հայտարարված էր, արդեն ասված էր, եւ շատ շատերն էին այդ նույն բան արել։ Առանձնացնել Տանյային որպես այդպիսին ես չէի ուզենա, բայց Տանյան շարունակեց այն ավանդույթները, որ 60-ականների վերջերին եւ կեսերին ստեղծվեցին եւ սկսվեցին։ Ռոմեո, տղամարդ ես, հեքիաթը տար, կոծկիր քեզ ու գնա, դուրս արի դարից, եթե ոչ նորածիլ բեղերով մանչերը հախիցդ կգան, շարի մեջ կընկնես, Ջուլիետ գեղեցիկդ, մի մտիր գերեզման սիրուդ համար, մերոնց քրքիջը մարմինդ կուտի որդերի պես, կարևորը ոտքերի վրա կանգուն մնալն է, ես սովորել եմ ծիծաղելը ու կանգուն եմ, ամեն առավոտ սրբում եմ երեսս երեկվա սիրուց ու մաքուր գնում եմ նորին ընդառաջ, կատակի տալով ապրում ենք, Ռոմեո, ծմերվա գիշերները հիմա կարճ են, հեքիաթը տար, կոծկիր քեզ ու գնա, դուրս արի դարից։ Հիմա զրուցում եմ Տանյա Հովհաննիսյանի ընկերուհու Սուսաննա Մարտիրոսյանի հետ, ով ուսանողության տարիներից ի վեր գիտի նրան։ Առանց ուզմունքի նա չէր կարողանում հիշել Տանյային, շատ բան ունի պատմելու։ Տանյային ես ճանաչել եմ դեռ դպրոցական տարիքից։ Շիրակի գրողների միությունը պատանեկան բաժին ուներ եւ ես նրա հետ այդտեղ ծանոթացա։ Հետո այնպես ստացվեց, որ մենք դարձանք համակուրսեցիներ ու ավելի մտերմացանք։ Տանյայի հետ իմ յուրաքանչյուր հանդիպումը անպայման ինչ-որ բանով հիշելի է, որովհետև նա չափազանց հետաքրքիր մարդ էր։ Երբ ավարտեցինք համասարանը եւ բաժանվեցինք, նա Գյումրիում էր հիմնականում, բայց հաճախ էր գալիս մամուլի տուն։ Որ թվականներին եք միասին սովորել։ 66-67 թվականներից մենք ճանաչում էինք, այդ տարին էլ ընդունվեցինք, Տանյան ինձնից մի տարի շուտ ընդունվեց իհարկե, բայց հետո հիվանդության պատճառով նա մի տարի հետ ընկավ եւ մենք դարձանք համակուրսեցիներ։ Իսկ դրանից հետո էլ նա հաճախ էր գալիս մամուլի տուն, երբ արդեն հաստատվել էր Գյումրիում, երբ արդեն երեխա ուներ։ Հիշում եմ, մի անգամ մտավ իմ աշխատասենյակ, իր ձևով մի հատուկ շեշտադրում ուներ, բարև, այդպես սովորականից ավելի ցածրաձայն բարևեց, ու նստեց աթոռին արցանի պես ուղիղ ու լուռ։ Մի քանի րոպե ոչ ինքը խոսեց, ոչ ես, ինքս էլ կարծես չէի համարձակվում հաղթել լռությունը, դեմքին ցավ տեսա, հոգս տեսա։ Ի վերջո չդիմացա, հա, Տանյա, հարցրեցի, ինչ կա, ասաց, Հայկը ուզում է, որ ես իրեն տուն բերեմ։ Այ հուզի չէ, պատկերացնում եք, ես հիմա էլ եմ հուզվում։ Հայկը իր տղան էր, որ այն ժամանակ դեռ փոքր էր, երևի դե ոչ դպրոցական։ Սիրտս ճմլվեց եւ իր համար, եւ Հայկի համար, եւ ես անմիջապես իրեն հորդորեցի, Տանյա, տուն բեր երեխին։ Ասաց, ես հիվանդ եմ, ես ուժ չունեմ, չեմ կարող։ Երկտող մանկիկիս։
Փոքրիկս, ճիշտն ասած, ես այսօր ժամանակին տուն չեմ գա, միտեղ կուշանամ, լավ ու սիրուն, ազատ ու անուշաբույր, անփույթ ու անկաշկանդ, երանավետ ու անդրերկրային միտեղ, մի խելքից դուրստեղ, թեև մայրերը կիրակի չունեն, ես այսօր ինքս պիտի տրվեմ այդ կարմիր օրվան, ազատ կիրակին, և ոտքերս ահախելար պիտի պարեն անհոգ դաշտի մեջ, և թևերս են այսօր թիթեռներ ամբեր, և սիրտս են նորից աղջիկ, ցնդած երազում նոր սեր, թե քեզով պիտի խնամի այսօր, չգիտեմ, ես ում հույսին եմ քեզ թողել, չգիտեմ, ես այսօր չպիտի շտապեմ, չպիտի խառնվեմ, չպիտի հաց թխեմ, վազվզեմ, ջուր բերեմ, վազվզեմ, չպիտի վշտանամ գունատ երեսիտ նայելով, չպիտի տագնապեմ, մոլորվեմ, խճճվեմ, կորչեմ, այսօր ես պարտք ու պարտավորություն գցել եմ ուսերիցս, հարբեցողի պես կիրակի եմ անում, ուր եմ գցել, հենց այդ չգիտեմ, տղաս, թե հայր չունես, այս կիրակի մորից տել զուրկ մնա, չեմ խրովում, և ինչ վրեժ, կամ ինչ մաղձոտություն ու թույն, ինձ վայել չէ, կամ քեզ որբ չեմ ասում, չէ քավ լիցի, ծնվելուց հետո արդեն ծնուն դարած մարդուն որբ չեն ասի, և այս էլ կա, ճիշտ է, այսօր կիրակի եմ անում, բայց պայմանով, փորձի օր է այսօր, փորձի ու փորձության, տեսնեմ, քեզով պիտի պահի, նայի այսօր, տուն դառնամ, տեսնեմ, սովահար չես եղել, գունատ երեսդ կարմիր է կլոր, տուն դառնամ, տեսնեմ, առույգ ես, շպտեր ես, ժիր, երեխաների խմբի մեջ ես, քեզ չեն նայում իբրև լքված ու որբի, օ, ես համոզված եմ այսպես կլինի, ես կիրակի կանեմ, իսկ դու չես կորսվի, աղ փոքրիկս, ես ում ասեմ խոսքը շնորհակալության, քամուն, ծառին ու օրվան, քեզ ու հարևան տատիկին, բարիք հեռիներին, անցորդ մի աղջկա, դաշտի մեջ կարմիր մի կովի, ուրիշ հայրիկների և պայծ առաջվիցի ձեռնակին, որ քեզ գուրգուրեցին, փայփայեցին մինչև կիրակիս, արի, ես այս էի ուզում տեսնել, տեսնել էի ուզում, թե երբ չլինեմ, ինչպիսին է լինելու մարդությունը այն ժամ, ո, ես պահել եմ խոսքը երախտիքի, որ շուտով պիտի ասեմ. Հետո դեկտեմբեր եղավ, իհարկե ընթացքում հանդիպում էինք, գալիս էր Երևան, այցելում էր, դեկտեմբերյան այդ օրերից մի քանի օր անց, քանի որ ես ինքս էլ լեննագանցի և լեննագանցի էր նաև մեր մյուս մտերիմ ընկերուհին Գոհարը, որ նաև Տանյայի համագյուղացին էր, և շատ մտերիմը, մենք ուզում էինք իրարից լուր առնել, բայց նախ հարազատներից էինք կարողանում, գիտեք, հեռախոսակապ չկար, ոչինչ չկար, և հանկարծ աղետից արդեն չեմ հիշում քանի օր անց, բացվում մեր տան դուռը և ներս է մտնում Գոհարը։ Ես սարսափից նայեցի Գոհարի դեմքին, Գոհարն էլ շվարեց, կարկամեց, բայց վերջը ուժ գտավ իր մեջ և ասեց, Տանյան չկա։ Հետո պատմեց, որ տեսել էր անժամանակ Հայկը 12 տարեկան էր, պատմեց, թե ինչպես Հայկը անօգնական, անզոր իր մորակուրների հետ վազվզում էր պլատակների շուրջը, լսում մոր տնքոցներն ու օգնության աղերսները։ Շարունակենք լսել բանաստեղծ Վառլեն Ալեքսանյանին։ Տանյայի գրականությունը հավանողների բանակն էր ավելի շատ մեծ գրական աշխարհում։ Ես հիշում եմ գրական թերթում տպագրված առաջին շարքից հետո արձագանքները շատ լավ եղան։ Ինչն է Տանյայի պոեզիային առանձնահատուկ։ Դարմակորեն ասում են գրողը նման չի լինում իր գրականությանը։ Ստեղ մի քիչ մեջս կասկած առաջացավ, Տանյան նման էր ինքը իրեն, իր գրականությանը նման էր։ Ես երբեմն տեսնում եմ, ասենք, ընդհատություն, որտեղ Տանյան նախ վերաբերմունքն ա դնում, որից հետո միտքը, կամ միտքն ա դնում, որից հետո վերաբերմունքը։ Այսինքն, սա նորմալ մտածող մարդու զգացողություններ են։ Տանյան նոր էր մտնում կյանք։ Ափսոս, Տանյան չհասցրեց ապրել։ Երկը ձերքիս տակը, ես ուզում եմ ես բանաստեղծությունը կարդալ, հետաքրքիր, ես ինչու եմ անցնում փողոցը, պարզ, արտաքուստ ոչինչ չասող հարց, բայց շարունակությունը արդեն լիցք հաղորդող տուղը, որ դիմացից եկող ջոկեմ պատանին էր, որոնց դեմքը լուսապայծառ է և հետաքրքրությամբ լեցուն առինց, որոնց դեմքը շողշողուն է, նոր արևդիպած, նոր ջուր տեսած և նոր ծլարձակող, նոր բեղմորուքով և ոչ ոք չի կարող ասել, թե նրանք չար են, արդեն տմարդի, փչացած և ատահամբավ, ոչ, դեռ ոչ, ոչ ոք չի կարող ասել, թե նրանք չեն հավատում ինձ, ինչպես հավատում են մարդիկ հենց սկզբում։ Տանյան ինքը այնց այնքանով ինքնաբուխ, իր ռիթմի մեջ շամատացել, եթե ես փորձեմ իմ ամբողջ վարպետությունը դնել, որպեսզի ես սա դարձնեմ մեկ ուրիշ ձևի մեջ տեղավորվում բանաստեղծություն, անհետեցություն կլինի։
Տանյան, իդեպ, սիրում էր նամակներ գրել, նորից պատմում է Սուսաննա Մարտիրոսյանը. Հիմա մի ուրիշ լուսավոր բան եմ ուզում հիշել, որը սակայն պիտի ասեմ, որ մի մեծ մեղքի զգացում էի առաջացնում։ Մենք ամբողջ ուսանողական 5 տարիների ընթացքում եւ դրանից հետո էլ, երբ Տանյան բամ գնաց Բայկալ ամուրյան մայրուղի այդպիսի մի կառույց կար այն տարիներին, իսկ նա արկածների մարդ էր եւ նաեւ այնտեղից էր ինձ նամակներ գրում։ Եղավ մի ընթացք, որ Տանյան բուժվում էր հոգեբուժական հիվանդանոցում եւ այնտեղից նույնպես ինձ նամակներ էր գրում։ Ընդհանրապես կարող եմ ասել, որ այդ նամակներից յուրաքանչյուրը մի չգիտեմ, գեղարվեստական գործ էր, մի հոգու խոսքի նմուշ, եւ երկար ժամանակ ես դրանք սուրբ մասունքի պես պահում էի եւ եկավ մի անհեթեթ պահ, երբ որ ես ոչ միայն իր, այլ ամբողջ մի դրցակ, որտեղ ամփոփած էին իմ կյանքում ստացած բոլոր նամակները, այդ դրցակը, չգիտեմ ոնց ձևակերպեմ, ինչ չեմ ների, որ ասեմ ոչնչացրի, մի խոսքով դրանք չկան այլևս։ Եվ հիշում եմ, որ իմ գրչակից ընկերներից մեկը շատ ճիշտ նկատեց, ասաց, այ հիմա կտպագրենք Տանյայի նամակները, եւ գուցե մի ամբողջ ժողովածու հետո դառնար եւ հրատարակվեր։ Դուք գիտեիք, որ Տանյան գրում է ձեր սովորելու տարիներին։ Ինքը խոսում էր մեզ տալուց, մի անգամ նույնիսկ պայուսակից վերցրեցինք, մի քանի ընկերուհիներով իրենից թաքուն կարդացինք, ինքը նշանակություն չէր տալիս, ինքը ասում էր, դե ե գրել եմ, էլի, ինչ ոչ ուներ, ինչ խորք ունեին նրա տողերը։ Իր ստեղծագործությունը նման է իրեն ու ինչով է նման։ Տանյայի ստեղծագործությունը իսկը ինքն է, այդպես ազատ, այդպես խորախորուրդ, այդպես օրիգինալ, չափազանց օրիգինալ կերպար էր, հագնվելուց մինչև իր խոսքը։ Եվ հետաքրքիրն է, որ ոչ ոք չէր մտածի, թե ասենք Տանյան, եթե մի հատ ուղիղ ասեմ, եթե մի բուլավկա ամրացրել է իր գոտին եւ այդ բուլավկան իր մեծ կոշտ ծայրով երևում է, ոչ ոք չէր մտածի, թե դա Տանյան արել է օրիգինալ երևալու համար։ Պարզապես Տանյան այդ պահին մտածում էր այդպես, ու ամենակարևորն էր, որ ինքը իր բնական վիճակի մեջ էր։ Այդպիսին են եւ նրա բանաստեղծությունները, նրա տողերը։ Ես հիմա էլ, որ վերընթերցում եմ, այդ բնականության զգացումը էլ ավելի խորն եմ զգում։ Հակասություն ուներ շրջապատի հետ անպայման, որովհետև ինքը ստանդարտներից դուրս մարդ էր, ինքը ընդվզող մարդ էր, եւ ուղղակի մենք հիանում էինք, երբ որ շրջապատում նա կարողանում էր առանց խայթի իհարկե այնպես ջարդել այդ ստանդարտ տրաֆարետային մտածողություն ունեցող գրիչներին, նորից եմ ասում, ոչ չարությամբ, այլ խելամտորեն մերկացնում, ջարդում նրանց այդ կեղծ, նաեւ մարդկային կերպարը, նա նաեւ անհաշտ էր կեղծիկի հետ, նա շուտ նկատում էր մարդու մեջ արդարն ու անարդարը, նա ճիշտ մարդ էր, բարիությանը չափ չկար, բայց ես ավելի շատ այդ սահմանումը կտայի նրա վերաբերյալ, նա ճիշտ մարդ էր, իսկ որտեղ նա այդ ճշտի խաթարումը զգում էր, նա չէր նայում ով է, որտեղ է, ընդվզում էր, եւ պատկերացրեք, որ այդ ընդվզումը ընդունվում էր, որքան էլ հակադրվում էին, որքան էլ կարող է ձերքները թափտային, բայց ոչ ոք նրա մասին, նույնիսկ իր այդ արտառոց երբեմն տեսքի, ասենք գզգզված մազերով կարող էր լինել, որի մասին ինքը չէր էլ հիշում այդ պահին, ոչ ոք դրա վերաբերյալ գոնե ես չեմ տեսել, որ վատ բան մտածեր, կամ առնվազն գուցե դա լիներ առաջին րոպեներին։ Մի քանի բառ նրա այդ փանակելուց հետո Տանյայի նկատմամբ լցվում էին հարգանքով, ճիշտ է, ինչ որ բան անսովոր է, բայց գործ ունեն լուրջ, խելամիտ, անսովոր, հետաքրքիր մեկի հետ։ Շատ հետաքրքիր մի բան ուներ Տանյան, երբ մեկի մասին խոսում էր, կարծիք էր հայտնում, ասենք ասում էր, շատ կարքին մարդ է, շատ խորը մարդ է, հարցնում էր, որտեղից գիտես, զարմանալի մի պատասխան էր տալիս, ասում էր, կռվել եմ հետը, իսկ Տանյայի կռիվը դա մի փոքրիկ, եթե կարելի այդպես ասել, ինտրիգային երանգով խորը հարցերի մի, այսպես ասած, ունջեր, նա ճակերտների մեջ ասած հարցակման տակ կառներ զրուցակցին եւ վերջում կասեր, շատ լավ մարդ է, այսինքն նա վեճի մեջ էր բացահայտում մարդուն։ Վառլեն Ալեքսանյանին ես հարցնում եմ, թե ի վերջո ինչով էր պայմանավորված Տանյայի բանաստեղծական աշխարհի այդ ինքնատիպ տեսակը։ Կա բնատուր արվեստի մարդ ընկալումը, կա դա։ Զարմանալու է, ես հիմա ինչի նորից անդրադառնան սկզբին, երբ ասում եմ Տանյան, ինչ գիտի, որպես բանաստեղծուհի։
Բայց Տանյան գիտեի, որ հատնտիր այն ժամանակվա, մեր այդ ժամանակվա այդ օրերի բանաստեղծությունը մեկ էլ բերում դեմ էր անում, ասում էր, «Տես, էս ինչ լավ է, էս ինչ սիրուն է, էս ինչ լավ է»։ Ինքանից էլ է շատ բան էր բերել եւ այլն։ Այսինքն ես գիտեի արվեստի մարդ, առաջին հերթին, արվեստի զգացողության մարդ։ Եվ եթե այդքան լիցքերը խորնեն, հնարավոր չի, մի դա պայթյուն չունենա։ Դա սերմա, հողի մեջ գծված սերմա, դա պտի ծլի։ Կին բանաստեղծի տողը առաջին բառից ազգացվում։ Դարունակ մի բան կա, ես ընդհանուր գաղափարն եմ ասում, որովհետև նույնիսկ մեր դասականների մեջ, երբ որ վերցնում ենք այն, մեզ արդեն ճանաչված իրեն մի բան, ես արդեն առաջին տողից, առաջին բառից գիտեի, որ սա կին ա գրում։ Տանյայի մոտ դա չի, այսինքն կին մարդ տեսակն ա, կին մարդ, բայց ես իմաստով կնոջ ընձեկցեկուն կեղծ դրսևորումը չի, սեթևետումը չի, ոչ թե այն գրական պատկերացումն է, այն կեղծ արվեստական, արհեստական, կեղծ արվեստական եւ կեղծ արհեստական այդ պատկերացումը փորձապես ինքը հոգեվի չադաշարադրում։ Տանյան լավագույնս կարողացել է ներկայանալ որպես մարդ արարած, իգական սերեի մարդ արարած, անկեղծ։ Եվ այդ անկեղծության մեջ է իր հմայքը։ Այո, այո։ Ես նաև կտրում անցնում եմ փողոցը, որ թիկունքս անհանգիստ տրոփի, տեսնեմ ովքեր են գալիս իմ հետևից, իմ կարոտով բռնված, իմ ճշմարտությամբ տոգորուն, իմ անձին հաստելու մտադրությամբ։ Եթե յուրաքանչյուր ստեղծագործող կարողանա իրենից օտարելով իր անձը հերմից տեսնի, դանդաղ իր անձը հերմից է տեսել, կարողացել է հերմից հետևել իրեն, ինքը ինչպիսին է, հետո այդ հերվից այդ դիտարկումը տեղափոխել է բանաստեղծության մեջ։ Ես միշտ ասել եմ, այն մարդը, որը քաղաքացի չի, նրա գրած 200,000 բանաստեղծությունը սիրո մասին ոչ ոքի պետք չի, որտե՞ղ պիտի կարողանա քաղաքացի լինել։ Եվ քաղաքացին էլ իր երկրի փողոցն է տեսնում, փողոցի շարժումն է տեսնում, Տանյան կարողացել է հիանալի վերարտադրել։ Լավ ստեղծագործությունը չափվում է առաջին հերթին մարդու հաղորդած լիցքերով, ընթերցողի եւ տողի կապը անմիջական է դարձնում, թե չէ։ Տանյան դարձնում է անմիջական, կենթանի շփումը, մարդու հետ կենթանի շփումը։ Այսօր այս տողերի մեջ ես Տանյայի արդեն տեսնում եմ, իմ աչքի առաջ կանգնած է Տանյա աղջիկը, Տանյա մեր ընկերուհին կանգնած է, եւ ես տեսնում եմ, Տանյան կաներ ճիշտ այնպես, ինչպես ինքը արել է։ Ձյան տակ, ծառի տակ, անգույն մի բան կա, անձև։ Հետո, երբ ես ու դու գրկում ենք իրար, ու բարձրանում նստում ենք ծառի ամենավերին ճյուղին, որ բոլորն են տեսնում, ասում են, դա բողբոջն է, ասում են, ծառը բողբոջել է։ Նախ մենք մտերիմներս մեզ պարտավորված էինք զգում նրա տղայի առջև երկրաշարից հետո։ Գոհարի հետ մենք մի քանի անգամ նրանց տուն գնացինք, ինչ որ բանով կարողացանք օգնել։ Հետո մենք կորցրեցինք տղայի հետքը։ Շատ ուրախ կլնեմ, եթե ես հաղորդումը լսեն, արձագանքեն տղան, հարսը։ Իսկ ինչ մնում է նրան հիշելուն, չկա մի հավաք, երբ որ մենք հավաքվում ենք, այդ մեր թող թույլ տրվի այդ բառը ռուսերենով օգտագործել, տանյական կրուգով, երբ մենք հավաքվում ենք, անհնար է, որ մենք նրան չհիշենք, եւ եթե նույնիսկ բառացի չենք ասում, այդ մտայնությունը կարմիր գծի նման գնում է, Տանյան պակասում է ամեն տեղ մեր բոլոր հավաքներին, որքան էլ դա հետաքրքիր անցնի, որքան էլ դա ուրախ անցնի, մենք միևնույնն է, ոնց ենք զգում նրա պակասը, ինչքան իսկապես կա նրա պակասը։